Մեծ հայրենական պատերազմ ազոխը 177 զավակ է ճանապարհել 5 աղջիկներային։ Այսօր հպարտությամբ են ասում նրանք, ում վիճակվել է վերադառնալ ռազմաճակատից։ 99 ազոխցիններ մնացել են հեռավոր ափերում։ Եթե իհարկե մի ոտանի մարդին կարելի ասել վերադարձան, ինքը հետ է մեսալել։ Եկողները իրենց հետ բերել են մեծ ավար, Լենինի երկուշքանշան, 4 կարմիր դրոշի 4, կարմիր աստղի 7, հայրենական պատերազմի 9 և փառքի 3 իշխանություններ, մեծ քանակությամբ մարտական մեդալներ։ Այսօր տուն վերադարձածներից մնացել են 6-ը։ Նրանցից Գրիգորի Ամիրյանին վիճակվեց ավիացիայի գեներալ գնդապետ Սերգեյ Սարդարովի որդու հետ բացել հերոսին նվիրված հուշարձանը։ Сегодня отец вернулся сюда на эту землю, на эту дорогую для него землю, которую он проносил в своём сердце всю свою жизнь. Я знаю, что эти горы были для него всем, были тем гнездом, которое его всегда грело. Ваша душа, душа предков, это то, что сделало его человеком, что сделало его крупным военачальником. Сергей Сардаров 101 տարի առաջ ծնվել է Ազոխում, ընտանիքին հոգսը տարել էր Բաքու, որտեղից էլ ուսում ստանալու համար Մոսկվա էր մեկնել։ Գյուղացու զավակին խաղաղ մասնագիտության էին տվել, ինքն ընտրեց ութաչուի ապագան։ Ընտրության իրավացիության մեջ համոզվելու հնարավորությունն ընձեռվեց շուտով։ Արդեն 1937-39 թվականներին Խասան լճի և Խարխինգյոլի մարտերում նա ղեկավարում էր գործանիշների գունդը։ Նրա ղեկավարած ավիագունդը մեծ հայրենականում հասավ միջև ռումինական մայրաքաղաք։ 6 շքանշան ու բազմաթիվ մեդալներ են զարդարել մեծ ազողցու կուրծքը։ Պատերազմից հետո էլ նա մնաց ռազմաութային ուժերում, 1965-ից արդեն գեներալ գնդապետի կոչում ուներ, պատմում են համագյուղացինները, հարազատները։ Այսօր էլ ամեն առավոտ ազոխցի փոքրիկները ոտք դնելով դպրոցի շեմին առաջին բարևն ասելու են իրենց մեծ հայրենակցին Սերգեյ Սարդարովին։ Մի մարդու, որ անվախորեն թրատում էր երկինքը, կործանում բերելով նրանց, ովքեր սպառնում էին մեծ հայրենիքի խաղաղությանը, ով ոգեշնչել ու ոգեշնչելու է սերունդներին։ Դպրոցը նրա անվանի է, եղել է օդաչու, եղել է գեներալ, գնդապետ։ Շատ կցանկանայի, որպես լինել օդաչու, օդում հետաքրքիր է։ Ազոխցի պատանիների համար ճահրանքը երազանք ու իրականություն է, բնության հրաշքն անմեկնելի է, Ազոխում ավիատորներ են ծնվել միշտ, այս գյուղից է նաև ինժեներ-ավիացիոն ծառայության գեներալ-մայոր Լենինի 2, Կարմիր աստղի և Կուտուզովի առաջին աշտյանի շքանշանների ասպետ Սուրեն Աղաջանյանը, ով մեծ հայրենականի օրերին և հետո էլ ավիագործարաններ էր ղեկավարում։ Ազոխից են սերում ժամանակակից ավիաշինարական ամենահայտնի կազմակերպություններից մեկի, Սուխոյի գլխավոր տնօրեն Միխայել Պողոսյանի արմատները։ Ազոխցիները երկինք շատ են շիրում, այսինքն տուսակեմ էսպես, որ մեզ մոտ լոչիկները շատ են, ավիացիայի գեներալ գնդապետ, ավիացիայի գեներալ մայոր, դե տաղանդավորում արդրելին, տաղանդավորներ երկինք են ասիրում, բարձունք ունալի կենամ։ Կարևորն այն է, որ նրանցից ոչ մեկ այդ բարձր ճախրանքի պահին չի մոռացել իր արմատները։ Հայրենիքով, Ազոխով էր ապրում և Սերգեյ Սարդարովը հիշում է որդին, որ անունը կրող դպրոցում նրա մասին պատմող հուշատախտակը դիտելով։ Հայկական արմատները ուղեկցում են նաև մասնագիտությամբ ճարտարապետ Արմեն Սարդարովին։ Когда смотришь Хачкар, вот понимаешь, что это же как бы получается исключительно хорошо. Это как? Это значит внутри человека, понимаете? Это даже не всегда научит. Армянские книги я помню, значит, Варданг, Рафи, всё это я читал как бы с самых малых лет. Այսօր տոնական միջոցառման ժամանակ անցյալի ու ներկայի, հայրենական ու մերօրյա սրբազան պատերազմների մասին խոսեցին բոլորը, երկու պատերազմների վետերանները։ Փոխաղաղություն պիտի լինի, որպեսզի ներկայիս էս սերունդում, ներկայիս էս ինչի ամեն ինչի գեղեցիկ երբով, որպեսզի մեր ամեն ինչի կատարի խաղաղ պայմաններում։ Ազատագրիկ մեր երկիրը այդ խաղաղություն։ Սերը մեզ սպրոցում սովորալ, ավարտալ, կեսա բանակ եկալ, մենք պիտի սանքել մեզ բանան ավարտ էինց, Этот памятник, который поставили мы вместе, означает не прошлое, а будущее Арцаха. Вы, дети, дети Арцаха, должны об этом помнить. Ваше будущее в ваших руках. Это самое главное, для чего поставлен этот памятник. Միայն սերունդների հիշողության շաղկապման շնորհիվ է հնարավոր պահել այն, ինչ պարգև ենք ստացել մեր պապերից, լեռնային այս երկրամասը, որ այնքան մոտ է միշտ կանչող ու հրապուրող երկնքից։ Լուսինե Ավանեսյան, Մհեր Մկրտչյան, օր։